Պետրո Զարոկյան։ Ուրեմն 2 տարի առաջ մենք որ եկանք ավականի դարձանք, մեր խմբակցությունը առաջի բաներից որ ասեց մեր քաղաքը համաշխարհային մակարդակի traffic engineer կարիք ունի։ Դուք ասեցիք, դուք չգիտեք դա ինչ է առաջին հերթին։ Հետո ասեցիք մենք տրանսպորտի վարչության պետ ունենք։ Ու հասկացանք այդ մարդը Վազգեն Հարությունյանը, ձեր մասնագետը 20 թվականին հետի տպած հոդվածով քրեական գործի մեջով է անցնում 771 միլիոն դրամ հապշտակելու համար կարմիր գծերից, երբ ընդեղ ղեկավար աշխատում։ Այսինքն 2 միլիոն դոլար ուզեցիր հապշտակել, հետո 23 թվականին հետ կելի տպելա, որ հակակոռուպցիոն կոմիտեն 4 անշարժ գույքի բռնագանձում է դրել իր դեմ, որ 324 միլիոն դրամ կարժի, 140,000 ԱՄՆ դոլար բռնագանձման գործ կապրեն, 107 միլիոն դրամ էլի բռնագանձման գործ կապրեն։ Այս մարդը մեր տրանսպորտի վարչության պետն է այսքան ժամանակ։ Հետո մի օր վարչապետը գնում է հեծանի վակշում, խցանում է լինում, ուզեմ հասկանամ, ինքնա ձեզ քաջալեր ես կենտրոն ստեղծեք, համաձայնեցեք վարչապետի հետ, թե ինքնուրույն որոշեք անիվ 2 ստեղծեք։ Պարոն Զարոկյան, ես անկեղծ ասած դուք Ես վարչապետին, ես քաղաքապետին եմ ասում, կարմիր գծերի հետ չէ։ Դա ես չգիտեմ, դուք կարող եք այս դահլիճից դուրս մարդկանց էլ կարող եք գնեք պարոն Գրիգորյան, մի րոպե էլի։ Նախ հարց զեկուցող են, երկրորդ երբ որ հարց եք տալի, խնդրում եմ հարցի վերաբերյալ, քննարկվող հարցի վերաբերյալ հարց տալ։ Ֆանտազիաները ձեր, չգիտեմ, կոմպլեքսները, չգիտեմ, որևէ մի բան, որը որ կապ չունի հարցի հետ, Ջորջ ջան, այդ թատերական ներկայացման համար կունենաք ելույթ եկեք ազատ, այս անգամ թողելու եմ, ինչ ուզում եք խոսացեք Ջորջ ջան, ազատ բանա, ամբիոնա, ով ինչ ուզում է թող խոսա, բայց եթե հարց են քննարկում, եկեք հարցին վերաբերող հարցեր տվեք։ Լինա Ղշյան Լավ, պարոն Զարոկյան, արձագանքով է, բանով է սպառեցիք ձեր, դուք հարցի վերաբերյալ հարց չեք տալիս։ Շատ փաստերով խոսացիք, որ պարոն Զարոկյան, սուտ եք ասում, հենց այդ ձև, սուտ եք ասում, ասում եք տրանսպորտի վարչության պետի հետ կապված քրեական գործ, սուտ եք ասում։ Պարոն Հարությունյան, որ հետ քննագրել ուրեմն վերջ։ Ձեր մասին էլ էին բաներ գրում, պարոն Զարոկյան, ինչեր ասես, հետաքրքիր բաներ էին գրում ձեր մասին։ Պարոն Հարությունյան